Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Մի փոքր ուշացումով իմ խոստացած ուղիղ եթերը սկսեցի, ներողամիտ եղեք, տեխնիկական խնդիրներ կային։ 1-2 վայրկյան ոտներս կախկցենք, մինչև մեր հայրենակիցները միանան, որպեսզի ունկնդրեն իմ խոստացած ուղիղ եթերը կապված Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմակիցների էժան ստերի, մանիպուլյացիաների, կռուտիկների հետ, որոնք այսօր նույնպես լրատվական քաղաքական դաշտում տեղ գտան եւ ազգային ժողովի դալիճից եւ ազգային ժողովում լրագրողներին տրված մեկնաբանություններից։ Արդեն երկրորդ օրն է Հայաստանի լրատվական քաղաքական դաշտը քննարկում է արցախյան հակամարտությունների հետ կապված փաստաթղթերը, որոնք վերջապես այդքան երկար ձգձգումից հետո հրապարակվեցին Նիկոլ Փաշինյանի կողմից։ Իհարկե այդ փաթեթը ամբողջական չէ, ինչպես այսօր նաև խոստովանեց նա, տարբերակներ կան, որ նա իբր չունի եւ չի հրապարակել, բայց իմ ասելիքը դրանից չի տուժում, չի տուժելու եւ իր ստերի որակը այդ հրապարակվելիք հնարավոր նոր փաստաթղթերից հաստատ չի կարող բարձրանալ։ Եվ այսպես Նիկոլ Փաշինյանը ստում է, այո, դա դառը եւ պարզ ճշմարտություն է։ Ստում է ոչ միայն Նիկոլը, ստում են նաեւ Նիկոլին սպասարկող ԿՊ-ական падգամավորներ, պաշտոնյաներ, անկախ սեռից, անկախ սոցիալական վիճակից, անկախ զբաղեցրած պաշտոնից, ԿՊ-ն կարծես թե ստախոսների ազգային հավաքականը լինի, իսկ արցախյան բանակցությունների եւ դրանց հետ շահկապված պատերազմի, դրա հետևանքների, նրանց գործած դավաճանության հետ կապված, նրանք իրավի կարող էին Հայաստանը ներկայացնել ստի աշխարհի չեմպիոնատում, եթե այդպիսի չեմպիոնատ լիներ, որովհետեւ ստի ոլորտում Նիկոլ Փաշինյանը այս 2 օրը պարզապես կրկին ապացուցում է, որ Խաբիբը Մախաչևը, Արման Ծառուկյանը միասին վերցրած այդ բոլոր ինչքան ուժեղ տղա գիտեք, նորմալ սպորտում, կյանքում եւ այլն, այնք այդպիսի ուժեղն է, ինչը պատիվ չի բերում իհարկե, դա կասկածելի ուժեղություն է, կատարյալ եւ բացարձակ ստի ոլորտում։ Ինչ է անում Նիկոլ Փաշինյանը, շատ պարզ է եւ հաղորդման վերջում նաեւ դրա քաղաքական իմաստը ձեզ կներկայացնեմ։ Նա ստում է ցանկացած հարցով, ընդդիմությունը, փորձագետները, մամուլը սկսում են բացահայտել այդ ստերը եւ փոխանակ արձագանքի այդ բացահայտված ստերին Նիկոլ Փաշինյանը ընտրել է շատ կրեատիվ, այսպես ասած, շուստրի ճարպիկ ռազմավարություն։ Միջև մենք իրան հակադարձում ենք մի ստով, միջև բռնել ենք իրան մի սուտը ու հերձում ենք այդ սուտը, նա փոխանակ ամաչի, գլուխը քախի, խնդալու բաներ եմ ասում իր պարագայում, էլի, կամ հակադարձի, հորինումը նոր սուտ։ Հենց մենք սկսում ենք զբաղվել այս նոր ստով, ինքը թողում է այդ նոր սուտը մեր վրա եւ հորինում է մեկ այլ սուտ։ Եվ այսպես շարունակ, նա ստերի գեներացիայի եւ այս ստերի համար պատասխանատվություն չկրելու իրոք օլիմպիական ռեկորդսմեն է։ Եվ ահա այսօրվա խնդրին անդրադառնանք բանակցությունների հետ կապված նիկոլական եւ Նիկոլա մերձների հերթական ստերին, ես չեմ հոգնելու այդ ստերը հերձել, դա արել եմ եւ բանտում, հոդվածների միջոցով, այս հնարավորությունը կրկին ստանալուց հետո անում եմ նաեւ այսպիսի ձևաչափով, ինչպես նաեւ տաղավարներում, տարբեր ԶԼՄ-ների հրավերներ ընդունելով, ուստի միջ բուն թեմային անցնել, ուզում եմ ազատություն մաղթել բոլոր քաղբանտարկյալներին, որոնք այս պահին զրկված են Նիկոլի դեմ հանրային խոսք հնչեցնելու, բայց դրանից իրենց պայքարը չի թուլացել, նրանք շփվում են մեզ հետ իրենց ուղերձներով, իրենց նամակներով, իրենց փաստաբանների միջոցով, իրենց կերպարներով, իրենց պատմություններով, իրենց ընտանիքի անդամների ուժեղ լինելով, դա եւ մեր ընկեր Դավիթ Համբարձումյանն է, եւ Նարեկն է, եւ Ազգենը Սաղաթելյան, եւ ազգային բարերար Սամվել Կարապետյանը, եւ Սրբազան հայրերը, եւ բազմաթիվ այլ քաղաքական բանտարկյալներ։ Ազատություն բոլորին, բոլոր տղերքին եւ շուտապույտ վերադարձ պայքարի ակտիվ շարքեր։
Եվ այսպես, իմ նախորդ երեկվա թողարկումից հետո ստացել եմ բազմաթիվ արձագանքներ, շնորհակալ եմ, որ հետևում եք, շնորհակալ եմ, որ հավանում եք, կիսվում եք, արձագանքում եք, բայց արձագանքները երկու մասի թողեք բաժանեմ։ Մի մասը ասում էր շատ լավ է, որ այդպիսի մանրամասնությամբ, մանրակրկիտությամբ փաստաթղթերի վրա հղում անելով եք բացատրում իրավիճակը պարոն Աշոտյան, մյուս մասը ասում էր հակառակը Աշոտյան ջան, թղթախեղդ մի արա, մեզ տուր ընդհանուր գնահատականներ, մենք քեզ վստահում ենք եւ շնորհակալ եմ իհարկե այդ վստահության համար։ Ես այսօր կփորձեմ ձեզ ներկայացնել համադրելով այս երկու մոտեցումները, որքանով որ դա հնարավոր է։ Փաստաթղթախեղդ չեմ անի, բայց բոլոր այսպես ասածներս նորից ցույց կտամ, որտեղ կարող եք հավաստվել, գտնել, ինքներդ համոզվել եւ այլն։ Ինչ են ասում նիկոլականները։ Այսօր նիկոլականների մի շարք թեզերի մեջ փորձենք առանձնացնել մի քանիսը ու դրանց անդրադառնանք։ Առաջի թեզը հետևյալն է, որ 19 թվականին իրենց կողմից փաթեթը չի մերժվել, այլ, ինչպես ասում էր փոխոսնակի աթոռին նստած մարդը, այլ իրենք ժամանակ են վերցրել գնահատելու համար Հայաստանի դիրքորոշումը, բանաձևելու համար Հայաստանի որոշումները եւ մոտեցումները։ Այսինքն ասում է, որ Նիկոլը չի մերժել 19-ի փաստաթուղթը, իսկ մենք ինչու ենք մեղադրում Նիկոլին, որ մերժելով բանակցային փաթեթը նա փաստացի դիվանագիտական հիմքեր, justification, այսպես ասած, կազուս բելլի տվեց ադրբեջանական ագրեսիայի համար։ Եվ այս սուտը վտանգավոր սուտ է, որովհետև ինչ է նշանակում մենք չենք մերժել 19 թվականի փաթեթը։ Ես չգիտեմ, ՀԱԿ փոխնախագահ Լևոն Զուրաբյանով բարձրացնում է այն հարցը, որ Նիկոլ հրապարակի քո պատասխանը 19 թվականի փաթեթին կհասնի հաջողության, թե չէ, անկեղծ ասած իմ համար այդ հարցը առաջնային չէ, արդյոք Նիկոլը բանավոր է պատասխանել այդ փաթեթին, գրավոր է պատասխանել է առհասարակ ֆորմալ իմաստով, թե չէ, որովհետև Նիկոլ Փաշինյանը իրականում պատասխանել է այդ փաթեթին։ Նիկոլ Փաշինյանը պատասխանել է 19 թվականի առաջարկին, հունիսյան առաջարկին, երբ որ դրանից 2 ամիս անց օգոստոսին Ստեփանակերտում հայտարարեց, որ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Հայաստանի վարչապետի շուրթերից դա պատասխան էր համանախագահների առաջարկություններին, փաթեթին, որը այլ բան էր առաջարկում, քան Հայաստանը, Արցախը Հայաստանի միավորելը։ Այսինքն Նիկոլը պատասխանել է 19 թվականի փաթեթին։ Պատասխանել է իրեն բնորոշ լկտիությամբ, ջրիկությամբ, անլրջությամբ, հանցավոր անլրջությամբ, հայտարարելով այն, ինչ որ ես արդեն ասեցի։ Ավելին Նիկոլ Փաշինյանը պատասխանել է այդ փաթեթին, երբ որ 20 թվականի փետրվարին Մյունխենում Ալիևի այդ անիմաստ եւ անփառունակ բանավեճից հետո ամենայն հավանականությամբ գարեջրի կամ ալկոհոլային խմիչքի մեծ ազդեցության տակ, մեծ դոզայի ազդեցության տակ Facebook-ում գրեց այսպես կոչված Մյունխենյան սկզբունքներ, ըստ որոնց պետք է ըստ Նիկոլ Փաշինյանի պետք է դառնան բանակցային նոր հիմք եւ դառնան բանակցությունների հիմնական առարկա։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը պատասխանել է այդ փաթեթին, համանախագահների փաթեթին, երբ որ առաջարկել է ամիսներ հետո սեփական սկզբունքները, որոնք որևէ մեկի վեճը չէին, որոնք առհասարակ գոյություն չունեին որպես բանակցային հիմք, որոնք որևէ իրավական արժեք, միջազգային քաղաքական արժեք չունեին։ Մարդը գնացել է 20 թվականի փետրվարին, հեսա ձեզ հերթով ցույց եմ տալու։ Այս հանդիպումից հետո կհիշեք, նայեք ամսաթիվը, այս հանդիպումից հետո փետրվարին 20 թվականին նա հրապարակել է Facebook-ում այսպես կոչված Մյունխենյան սկզբունքները, որոնք թվով 6-ն են։ Ես դες հաճախ ես հեռախոսով ցույց կտամ հղումները։ Սա պատասխան է համանախագահներին, սա պատասխան չէ, սա ապտակ է համանախագահներին, սա նսեմացնող, նրանց աշխատանքը վարկաբեկող, նրանց բանի տեղ չդնող վերաբերմունք է բանակցային կողմերից մեկի ղեկավարի կողմից։ Եվ այսպես, այսինքն 19 թվականին Հայաստանը ներկայացնող Նիկոլ Փաշինյանը եւ իր դիվանագիտական թիմը, հիշենք այստեղ նաեւ
չարաբաստիկ, չարորակ Զորաբ Մնացականյանին, որը նույնպես այս պատերազմի հեղինակներից, խոհարարներից մեկն է, ով էփել է այս պատերազմը, առնվազն նրա դիվանագիտներն նախորդող դիվանագիտական տապալումները, Նիկոլ Փաշինյանը 19 թվականի առաջարկին պատասխանել է իր հիմարությունների, ապուշությունների, իր անլրջությունների, իր դավաճանական աստիճանի տգիտության ձևով եւ Արցախից հայտարարելով արդեն հիշատակված իմ ֆրազը եւ Մյունխենում խոսելով նոր սկզբունքների մասին։ Հաջորդը ԿՊԱ-ականները ասում են, որ 19 թվի փաստաթուղթը դա նույն 16 թվականի օգոստոսի փաստաթուղթն է, որը եթե այդքան լավն էր Սերժ Սարգսյանը թող ինքը ստորագրեր։ Այստեղ էլ ապուշություն է։ Այո, 19 թվականի փաստաթղթում Սերժ Սարգսյանի դիվանագիտական աշխատանքի շնորհիվ տեղ են գտել բազմաթիվ հայանպաստ ձևակերպումներ, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի, միջանկյալ եւ վերջնական կարգավիճակների հետ կապված եւ այլն եւ այլն։ Եթե Սերժ Սարգսյանի գալիս ենք հետեւյալ փաստարկի, որպեսզի ձեզ փաստաթղթերով շատ չխեղդեմ, բայց ապացուցեմ իմ հիմնական ասելիքը։ Ուրեմն հիշեցինք 16 թվականի հունիսին գալիս է մի հատ տարբերակ համանախագահների կողմից, հետո 16 թվականի օգոստոսին գալիս է մեկ այլ տարբերակ համանախագահների կողմից Սերժի բախտով։ Սերժ Սարգսյանը արանքում ըստ ամենայնին նամակը գրում է Պուտինին եւ այդտեղ ուրեմն Ռուսաստանի նախագահին ներկայացնելով հայկական շահերը պաշտպանելով հստակ կարմիր գծելով Սերժ Սարգսյանը հասնում է հետևյալին։ Ինչին է հասնում Սերժ Սարգսյանը 16 թվականի վերջ։ Հասնում է հետևյալին, որ Ադրբեջանի նախագահը Իլհամ Ալիևը 16 թվականի սեպտեմբերի 7-ին հայտարարում է հետևյալը։ Հուսով եմ երևում է։ Երևի հայլայինը, չգիտեմ երևում է թե չէ, խնդրում եմ որևէ մեկը գրի, ես այնց որ պահում եմ լինում է կարդալ թե ոչ։ Ильхам Алиев нас принуждают признать Карабах 7 октября 2016 года։ Ադրբեջանական ռեսուրսներից մեկն է, ոնը չեմ տալիս, որ գովազ չանեն։ Այսինքն Սերժ Սարգսյանի 16 թվականի ակտիվությունը դիվանագիտական, Պուտինին գրած նամակը, համանախագահների կողմից մշակված նոր փաթեթը բերում է նրան, որ Ալիևը իր կառավարության նիստում հայտարարում է, որ փակ դռների հետևում նրան ստիպում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Այս է ժողովուրդ ջան։ Եթե Սերժի տարբերակը վատն էր, ապա 16 թվականին Ալիևը խեր վնգստոցը գցել կառավարության նիստին, խեր բողոքում, որ աշխարհը իրան ստիպում է ճանաչել, աշխարհը։ Այսինքն Հայաստանի աշխատանքով է, չէ, աշխարհը համանախագահ երկրները իրականում ընդունել են Հայաստանը ներկայացնող Սերժի տեսակետը եւ տարել են այնպիսի փաթեթ, այնպիսի առաջարկ, որը ստիպել է Ալիևին այսպիսի խոստովանություն անել։ Դա հետպատերազմյան խոստովանություն չի, սա 16 թվականի օկտեմբերի 7-ը։ Հաջորդը։ Այդ հերիք չի, արդեն 2020-21 թվականներին 44-օրյա պատերազմից, դավաճանական հանձնումներից հետո, նոյեմբերի 9-ի կապիտուլյացիայից հետո, Ալիևը ասում է հետևյալը, փետրվարի 16 օրինակ 2021 թվական։ Ադրբեջանին պետք է վերադարձնեին 5 շրջանները, Լաչինը եւ Քելբաջարը կմնային Հայաստանի վերահսկողության տակ։ Սա վերնագիրն է, սա ցույց կտամ հողումը։ Իսկ հիմնական տեքստը ավելի խոսուն է։ Լեռնային Ղարաբաղը այն ժամանակ անկախություն կստանար, իսկ Քելբաջարի եւ Լաչինի շրջանները կմնային Հայաստանի հավերժական վերահսկողության տակ։ Սա է Իլհամ Ալիևի խոստովանությունը 21 թվականի փետրվարին։ Ալիևին դժվար է մեղադրել այն բանի մեջ, որ նա Սերժին շատ սիրում է, որ Սերժին ուզում է օգնի, մեղմ ասած դա ճիշտ հակառակն է։
իր բոլոր հայտարարությունները նախկին նախագահներին վարկաբեկելու էժանագին դիշովի փորձեր են։ Եվ հետևաբար այս հայտարարության հիմքում բացի ճշմարտությունից այլ որևէ քաղաքական հաշվարկ լինել չի կարող։ Ալիևը սա չի ասել, որովհետև Սերժին ուզում է ռևերանս անել, նա հաչում է Սերժի, վայրը հաչում է Սերժի հասցեին շատ վաղուց։ Ալիևը սա ասել է, որովհետև սա ճշմարտություն է։ Չգիտեմ, ստացվեց տեսնել թե չէ։ Եվ այսպես, համեմատությունները, որ տիպը դե լավն էր թո ստորագրեր, իսկ եթե լավը չէր խիա ուզում, որ մենք 19 ստորագրենք, որևէ քննադատությանը մեղմասած չեն դիմանում, որովհետև 16-ի տարբերակի պարագայում Ալիևը խոստովանել է, որ իրան ստիպում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը եւ հետո տարիներ հետո խոստովանել է, որ Լաչինն ու Քելբաջարը հավերժակ մնալու են հայկական։ Սա էլ ֆիքսեցինք։ Հաջորդ սուտը, որ նրանք փորձում էին տարածել, Սերժ Սարգսյանի ուրեմն 16 թվականի հետ կապված եւս մի կարևոր բան եմ ուզում ձեզ ցույց տալ։ Մի քիչ երկար է։ Տեսեք ինչից ուր ենք հասել մենք 16 թվականի պարագայում լավ իմաստով եւ հիմա այս պարագայում շատ վատ իմաստով։ Ուրեմն Նիկոլի հրապարակած փաստաթղթերի մեջ կա այսպիսի ենթավեռնագիր. ԵԱՀԿ Մինսկի խմբի առաջարկներ 2016 թվական։ Խնդրում եմ կտցրեք այդ ենթավեռնագրի վրա, կտցնում եք ու բացում է այսպիսի 26 էջանոց փաստաթուղթ։ 26 էջանոց փաստաթղթում վերևը նայեք այստեղ, սա որ ամիսն է։ Սա январь 2016 год։ Կարգավորման առաջարկություններն է։ Սա հայ-ադրբեջանական դեկլարացիան է, հունվարի նախագիծը, որից հետո ուշադիր գալիս է համանախագահ երկրների հայտարարությունը, համատեղ հայտարարության նախագիծը։ Ուշադիր նայում ենք, վերջ, այլ փաստաթուղթ այս փաթեթում չկա։ Հաջորդ փաթեթը ներկայացվել է 16 թվականի հունիսին, ուշադիր նայում ենք, ուրեմն դեկլարացիա двусторонняя армяно-азербайджанская, հետո գալիս է ինչա заявление России, США и Ֆրանսիայի։ Նայում ենք, հոպ, պրծավ։ Եվ վերջապես երրորդը, այստեղ ուշադրություն, август 2016 года։ Էլի սկսում է փաթեթը դեկլարացիայով հայ-ադրբեջանական, գալիս է հաջորդը трехстороннее заявление сопредседателя Минской группы ОБСЕ, ուշադիր, ժողովուրդ ջան, ուշադիր, заявление-ն պրծավ եւ ահա հայտնվում է երրորդ փաստաթուղթը 16 թվականի օգոստոսին, ինչի մասին Նիկոլենք տոտալ փորձում են լռել, ձեն չհանել, ֆրցնել, անտեսել եւ այլն։ Այսինքն 16-ի հունվարին այս թուղթը չկար, 16-ի հունիսին այս թուղթը չկար, 16-ի օգոստոսին, հիշեցնեմ Սերժ Սարգսյանի նամակն էլ օգոստոսի 5-ը հայտնվում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի նախագիծ, նորից կրկնեմ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի նախագիծ, որով Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը տրվում է բարձրագույն միջազգային իրավական ուժ, այն է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից ընդունվելիք բանաձևի տեսքով։ Բանաձևի մեջ, այս հասկացանք, չէ, այսինքն ապացուցեցի ձեզ, որ 16-ի ընթացքում վերջի փաստաթուղթը այնքան ենք աշխատել Սերժի վախտով, այնքան լավ է աշխատացվել, մեխանիզմները, հիմնավորումները, որ հայտնվել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի նախագիծը, ես Նիկոլի հրապարակած փաստաթղթերի եմ ասում, ոչինչ ինձանից չեմ օրինում, ոչինչ, որը հայկական դիվանագիտության աշխատանքի արդյունք էր։ Ֆիքսեցինք սա։ Հաջորդը, Նիկոլը այսօր ազգային ժողովում ասում է, որ ոչ մի միջանկյալ կարգավիճակ, կներեք շոքա, ոչ մի միջանկյալ կարգավիճակ Լեռնային Ղարաբաղին չէր հասնում, չկար այդպես բան, ինչ միջանկյալ կարգավիճակ, պետք է քանդվեր
Լեռնային Ղարաբաղի դե ֆակտո համակարգը կառավարման եւ ստեղծվեր հայ-ադրբեջանական համակարգ, կներեք ֆրանսերենից համար, какого хрена, ինչ հայ-ադրբեջանական համակարգ, Նիկոլ, այդ բոլոր փաստաթղթերի մեջ, այս մի մասն է իմ մոտ, այս բոլորի մեջ, այս բոլոր ինտերնետների մեջ, մի հատ ցույց տուր հայ-ադրբեջանական համակարգի մասին, որպես Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակի բնորոշում, ֆունկցիոնալ կամ սիստեմ։ Մի հատ ցույց տուր այստեղ չկա։ Այսինքն սուտը, սա անսահման է սուտը։ Նման հասկացություն ժողովուրդ ջան, որ տիպը Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակը, եղած կարգավիճակը քանդվեր, ստեղծվեր զերոյից հայ-ադրբեջանական համակարգ, ինչպես այսօր Նիկոլը հայտարարել ազգային ժողովում, չկա։ Ավելին ասեմ ձեզ, չկա նաև հիշում եք այն 44 սերիայից անմիջապես հետո խոսում էր այն մասին, որ Շուշին պետքա լիներ ադրբեջանական, որ Շուշին եսիմ ինչ, Շուշին պետքա վերադառնային ադրբեջանցիները, գիտեմ իմ որոշ հեռուստադիտողներ նաև շատ հարազատ չեն սիրում, որ ընթացքում ջուր եմ խմում, կներեք, բայց ստիպված եմ։ Հիշում եք 44 օրյայից հետո ասում էր, որ Շուշին պետք է լիներ ադրբեջանական ըստ փաստաթղթերի։ Այնքան մեծ ապուշություն էր, որ դաժե Զորիկ Մնացականյանը այդ առիթով հրաժարական տվեց, որովհետև տենց բան չկար գրած ոչ մի փաստաթղթում։ Մենք այն վաղ տարիներ առաջ ձեզ ասում ենք, որ Նիկոլը ստում է։ Ո բոգի, պարզվեց իրոք ստում է։ Իր փաստաթղթերից պարզվեց, ձեր համար ժողովուրդ ջան, ո բոգի, ես գիտեի, որ ստում է։ Ոչ մի տեղ էս ամբողջ փաթեթի մեջ չկա նման բան, որ Շուշին պետքա դառնար ադրբեջանական։ Հիմա Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, ստերի մասով նորից շատ կարևոր բան, այդ միջանկյալ կարգավիճակի հետ կապված, տեսեք, այս 19 թվի փաթեթն է, այս իրանց վաղվա, իրանց տված փաթեթն է, որի վրա լիքը մեր աշխատանքն է, այո, լիքը լավ բաներ կա ստեղ, այս նույն փաթեթի, այս զայավլենյան եմ կարդում հիմա ձեզ համար, трехстороннее заявление. Говорится, что Россия, США и Франция поддержат в соответствии с пунктом 6 декларации признание за Нагорным Карабахом прав, обеспечивающих организацию полноценной жизнедеятельности населения, что предполагает демократическое формирование и функционирование избираемых населением Нагорного Карабаха законодательных, исполнительных и судебных органов власти и местного самоуправления. Այսինքն Ռուսաստանը, Ֆրանսիան եւ ԱՄՆ-ն ճանաչում են, վերցնում են պարտավորություն ապահովել, որ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը ձևավորի ժողովրդավարական ընտրության միջոցով, ինչը եւ Կարլաղահայում, օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանություններ եւ տեղական ինքնակառավարում։ Соблюдение основных прав и свобод человека, политическое եւ այստեղ безопасность Нагорного Карабаха посредством собственных сил самообороны и правопорядка. Այսինքն ԱՄՆ-ն, Ֆրանսիան եւ Ռուսաստանը այս հանձնառությունը ստանում էին։ Այդ թվում Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակում դեռևս օժտելով ինքնապաշտպանական ուժեր ունենալու լիազորությամբ կամ իրավունքով, այլ մնացածը չեմ ասում, культурное торговое сотрудничество, возможность привлечения прямых инвестиций, доступ к международным рынкам, дофига. Авелин. Участие представителей Нагорного Карабаха в заседаниях ОБСЕ, на которых обсуждаются темы, имеющие отношение к НК. Այս հասկացանք, այսինքն, այն որ այսօր նա խոսում էր ինչ-որ what the fuck կներեք բառիս համար, հայ-ադրբեջանական համակարգի մասին, որպես միջանկյալ կարգավիճակի, այսպես ասած, բնորոշում, դա տոտալ
բացարձակ, անբարո ստախոսություն է։ Տոտալ բացարձակ, անբարո ստախոսություն։ Пошли дальше. Դրանով իր այդ սուտը չի ավարտվում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի արդեն հիշատակված բանաձևի, որը 19 թվականի փաթեթում կա, գրած է հետևյալը. Пункт 6. Дамы и господа. Пункт 6. Пункт 6. Видите? Совет Безопасности ООН поручает далее генеральному секретарю в консультации со сторонами, сопредседателями Минской группы ОБСЕ и генсеком ОБСЕ подготовить и представить в течение месяца на одобрение Совета Безопасности предложение о правовых и практических модальностях вступления в силу договоренностей, содержащихся в абзаце 1 пункта 6 декларации пункта 4 и 5 заявления. Այս միջանկյալ կարգավիճակի մասին հղումը այն փաստաթղթին, որի մասին ես ձեզ արդեն պատմեցի. относительно прав, обеспечивающих организацию полноценной жизнедеятельности населения Нагорного Карабаха и, внимание, дамы и господа, и постановляет, что упомянутый набор прав будет обеспечивать признанный статус Нагорного Карабаха на весь период до решения вопроса об окончательном статусе Нагорного Карабаха. Նորից եմ կրկնում, ՄԱԿ-ի, որ աշխարհում դες բարձր չկա, էլի, այլ մոլորակայինները նիվշոտ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևով գրված է, որ անվտանգության խորհուրդը Լեռնային Ղարաբաղի ճանաչված վերջնական կարգավիճակի մասին չի խոսքը, սա միջանկյալ կարգավիճակի պրամիժուտեչնի ստատուսի, տեսեք ՄԱԿ-ը ինչ բնորոշում պետք է տար։ Տալիս է признанный статус Нагорного Карабаха на весь период до решения вопроса об окончательном статусе Нагорного Карабаха։ Այսօր այնյուս թշին չափալախ, էլի, իրա փաստաթղթերն է։ Սուտ է խոսում մի փաստաթղթով, այս թշին է գալիս, հարվածը մյուս փաստաթղթով այն թշին է գալիս հարվածը։ Սուտ ստի վրա։ Այս էլ հոմ իրա 19 թվականի հրապարակած փաստաթղթերն է ժողովուրդ։ Այս էլ հերթական սուտ է հայ-ադրբեջանական համակարգի մասին իր սուտը, որը հոդս ցնդեց։ Հաջորդը ասում է Լեռնային Ղարաբաղի հարցը, ասում է թակարդ էր Հայաստանի ու մի քիչ էլ Ադրբեջանի վրա։ Դնում եմ մի կողմ այս ձևակերպման պարագայում շատ բնական էմոցիոնալ եւ չկարգավորված ռեակցիաների գայթակղությունը։ Սառում ենք ու գնում ենք առաջ։ Այսինքն մարդը ինչ է ասում։ Ասում է, որ երբ որ քո հայրենիքի մի մասի համար պետք է կռիվ տաս, էդի թակարդ է։ Թակարդ է, որ սաղ ուզում ենք ցեն քո վզին, թոք, մի քիչ էլ Ադրբեջանի մասին է մտածում, եւ այդ թոքից պրծավ Նիկոլ Փաշինյանը։ Հիմա Այս հիշեք, ինքը այստեղ ասում է, որ Արցախը թոք էր, թոքից պրծավ ինքը, ու ասում է լավ եմ արել պրծել եմ, որտեղ դա մեզ խանգարում էր, հետո ավելի ուշ հարց ու պատասխանի վաղտ ասում է Արցախի հարցը 96-ին փակված էր։ Մարդը կես ժամվա մեջ երկու իրարամերժ սուտ է ասում։ Միտեղ ասում է Արցախի հարցը քխ էր, թոք էր, թակարդ էր, ես իմ ինչ էր, պրծանք դրանից, արդեն կարանք ազատ, ինտեգրվենք, զարգանանք եւ այլն։ Մյուս կողմից ասում են 96-ին հանձնած էր Արցախը։ Հիմա եթե Արցախը վատ բան էր, ուրեմն լավ է, որ 96-ին հանձնել էր, հա Նիկոլ։ Եթե Արցախը լավ բան էր, խի ես դու դա հանձնել Պրագայում 22 թվականին։ Դու կես ժամվա մեջ իրավիճակից ելնելով, դու ասում ես սուտ, որը կապ չունի ոչ միայն իրականության հետ, ինչպես ցանկացած սուտ, դու ասում ես սուտ, որը կապ չունի քո նախորդ ստի հետ։ Այդ չկա տենց բան, ժողովուրդ ջան։ Այսինքն հասկացաք, չէ՞ կես ժամվա մեջ Դու ասում Արցախը քխ էր, լավ է պրծանք, թող ինձ ներեն արցախցիները այս բառապաշարումը, դա Նիկոլի իդեաներն է։
Դու ասում ես 96-ին հանձնել էին Արցախը։ Լավ, դες վատ, բայց լավ։ 44 օրյա պատերազմից հետո, եթե Արցախը թոք էր, թակարդ էր, եսի ինչ էր, ցիանիստի կալի էր, բոտուլիզմի տոքսին էր, հայկական իրականության ապագայի համար, եսի ինչ էր։ Այդ դեպքում 44 օրյա պատերազմից հետո, անմիջապես հետո, կրկնում եմ, անմիջապես հետո, իմ մասնավորի 2020 թվականի նոյեմբերի 19-ը ժողովուրդ ջան, հուսով եմ երևում է, նոյեմբերի 19-ը 2020 թվական, սա Եվրոպական խորհրդի բարձրագույն կառավարման մարմնի Եվրոպական միության Եվրոպական խորհրդի կայքն է, 19 նոյեմբերի 2020 թվական, ինչը գրած է ստեղ, սա Լեռնային Ղարաբաղի մասին Եվրոպական միության անունից բարձրագույն ներկայացուցչի, սա Բորելի եւ ԵՄ-ի անունից Բորելը այդ օրը պաշտոնական կայքում գրել է Եվրոպական միության պաշտոնական կարծիք Լեռնային Ղարաբաղի մասին։ Ճտցրել է։ Այս թղթում, то есть այս կայքում, որ տպեի կլիներ թուղթ, գրած է, որ The European Union considers that efforts must be renewed for a negotiated, comprehensive and sustainable settlement of the conflict, including on the status of Nagorno-Karabakh. Եվրոպական միությունը դիտարկում է, որ ջանքերը պետք է թարմացվեն, բանակցված, համընդհանուր եւ կայուն կարգավորման համար այդ կոնֆլիկտի ներառյալ ուշադիր ներառյալ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը։ Սա պատերազմից հետո առաջին հայտարարություններից մեկն է։ То есть, նույնիսկ 44 օրյա պատերազմից եւ դրան հետեւած կապիտուլյացիայից հետո Եվրոպական միության պաշտոնական տեսակետը նա էր, որ A. Լեռնային Ղարաբաղի խնդիրը չի լուծվել, B. Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծումը ենթադրում է, ներառում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Վնիմание вопрос։ Նիկոլ Փաշինյան, դու դիտարկում ես, որ Եվրոպական միությունը ուզում էր թոք գցել Հայաստանի վզին, որ ասում էր, որ պատերազմից հետո անգամ Լեռնային Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Ես քեզ ճիշտ եմ հասկանում, դու մեղադրում ես պաշտոնական Բրյուսելին եւ հետը եւս 27 մայրաքաղաք նրանում, որ դաժե պատերազմից հետո իրանք չեն ջոգե, որ դու Արցախը սլիվ ես անում, որ դու Արցախը տալիս ես, որ այդ պատերազմը խոսացած էր ու սարքած, ու համառորեն Եվրոպացու նագլիությամբ ասում են, չէ, Նիկոլ, այս թոկը պետք է մնա հայ ժողովրդի վզին, դրա համար Լեռնային Ղարաբաղի հարցը դաժե այդքանից հետո Եվրոպական միությունը լուծված չի համարել։ Կպատասխանես հուսով եմ։ Եվրոպացիք թոք էին գցում այս 20 թվականի նոյեմբերի 19-ի հայտարարությամբ, թե ոնց, թե դու ես խափում։ Լավ, это еще не все։ Գնացինք դальше։ Պատերազմից հետո ժողովուրդ ջան։ Պատերազմից հետո Գերմանիայի կանցլեր նախորդ Օլաֆ Շոլցը պատերազմից շատ հետո ավելին ասեմ ձեզ, դաժե Պրագայի հայտարարությունից հետո 23 թվականի մարտի 2-ին Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը շեշտել է Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի կարևորությունը։ Ջոգում եք, Շոլցը Նիկոլի հետ հանդիպել է, Նիկոլը ինքնորոշումից չի խոսել, որովհետև այդ թոկը հանել է մեր վզից, մենք հազիվ շնչում խպարտ ու տենց խերոս էինք։ Շոլցը նեմեց էլի, в общем, այդ բառը չի կարելի, գերմանացիք չեն հասկանա մեր հումորը։ Ասում է, չէ Նիկոլ, ես Բերլինից քո վզին այդ թոկը նորից գցում եմ, որտեղ Լեռնային Ղարաբաղի թոկը եւ դու պետք է թոկի տակ մնաս։ Внимание, вопрос, Նիկոլ Փաշինյան։ Շոլցը ուզում է թոկ պահել մեր վզին,
որ 23 թվականին քո հետ հանդիպման ժամանակ ասում ա, որ ինքնորոշման իրավունքը գոյություն ունի, թե կներես, հազարներ մտքովս չի անցնի, բայց պետք է տեսական, թե դու խաբում ես, Նիկոլ։ Գնացինք դալշը։ ԵԱՀԿ Մինսկի խմբի կայքը ավաղ փակվել է, այսինքն կայքը փակվել, առանձին ենթաբաժինը փակվել է, թղթերը չենք կարող հանենք, որ դեզ օնլայն ցույց տամ, ունեմ արխիվիս մեջ տանը։ Այս համարեք սենց չեմ ցույց տալիս, ով կուզենա կնկարեմ, կճպցնեմ ստատուսի այս բանի տակ, լայվի տակ։ 2021 թվականի ապրիլին, նորից եմ կրկնում, պատերազմից հետո այս սաղ ինչ ասում եմ օրինակները, նայեք, Արցախը թոք էր, թակարդ էր, քխեր, փիսեր, Նիկոլը պատերազմ արեց, Դավաճանը պատերազմ արեց, որ պրծոնի այդ թոքը հանի, մենք շնչենք, չէ, Եվրոմիությունը ասում է, չէ, մնա թոքի տակ, թոկախտ կպի, Բրյուսելը ասում է տենց, Բերլինը ասում է չէ մնա, այդ հերիք չի։ 21 թվականի ապրիլին, սիրելի հարգելի հանդիսատես, կներեք, 21 թվականի ապրիլին Մինսկի խմբի համանախագահ երկրները, Ֆրանսիան, Ռուսաստանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները ընդունում են համատեղ հայտարարություն, որտեղ ասում են, որ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հիմքում պետք է անկած լինեն կողմերին հայտնի սկզբունքները եւ տարրերը, principles and elements։ Լեռնային Ղարաբաղի կարգավորման հիմքում հայտնի սկզբունքները եւ տարրերը, դրանք հայտնի են հիմնարար սկզբունքների անվան տակ, ներառում են Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունք եւ հանրաքվե։ То есть Մոսկվան, Փարիզը եւ Վաշինգտոնը նայում են ասում են, արա, այս Բերլինն ու Բրյուսելը այս այրի վզին այդ թոկը դրել են, то մենք էլ էս իրեք մայրաքաղաքից այդ թոկը մի հատ էլ մենք դնենք իրանց վզին։ Ու տենց բազմաթոք վիզա դառնում հայ ժողովրդի վիզը, այս Ղարաբաղի ձեռը։ Դե տուպո են, էլի չեն հասկանում ֆիրմաշները, որ Նիկոլը ուզում է պրծնի Ղարաբաղից, որ հայ ժողովուրդը շնչի ու արտաշնչի։ Ու այդ երեք մայրաքաղաքները ներկայացնող պաշտոնական ներկայացները ընդունում են այդ հայտարարությունը, ասում են A. Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծված չի, B. Այն պետք է լուծվի հայտնի սկզբունքների հիման վրա եւ էլեմենտների, որոնցից մեկը ինքնորոշման իրավունքն է։ Նիկոլ, դե արի ու Միխել արի։ Հիմա ինձ պատասխանի, վնիմание вопрос, Նիկոլ Փաշինյան։ Մինսկի խմբի համանախագահ երկրների ապրիլյան համատեղ հայտարարությունը իմ հիշատակած, արդյոք ցուցիչ էր, որ միջազգային մաֆիան, մասոնները, LGBT-ները, չգիտեմ, ինոպլանետյանները, Ռոքֆելլերները, Ռոթշիլդները, ես իմով միասին ուզում են թոկը պահեն այ ժողովրդի գլխին։ Կպատասխանես այդ հարցին, իրանք թոք էին ուզում պահել, թե էլի կներես, բայց տեսականորեն հնարավոր է, թե դու նորից խաբում ես։ Լավ, այս թոքի թեման հասկացաք, չէ՞, այսինքն այս դուրակների համար նախատեսված արգումենտ է, էլի, դուրակների համար։ Մեր ժողովրդին այս մարդը դրել է դուրակի տեղ, էյշի տեղ կներես ժողովուրդ ջան։ Հաջորդ էս արգումենտը թոքի հետ կապված։ Լսի Նիկոլ, տո դու ասում ես, որ Արցախի հարցը թոք էր մեր վզին եւ թակարդ այդ թվում մասամբ Ադրբեջանի նամյոկներ անելով հիմնականում իմ հասկանալով Մոսկվային, բայց ինչևէ, ոչ միայն։ Հիմա ընդունեցինք Մոսկվային օքո ուղված թափանցիկ ակնարկը։ Եթե Ռուսաստանի Դաշնությունը թոք էր ուզում պահեր հայ ժողովրդի վզին Ղարաբաղի հարցը, ըստ քեզ։ Այդ դեպքում շաբաթներ, ամիսներ, օրեր, մի երկու տարի շարունակ դու եւ քո թիմակիցները տո եւ նամյոկ են անում եւ պրյամոյ տեքստով ասում են, որ Ղարաբաղը հանձնել են ռուսները։ Ջոգում ես, որ что-то не то է այստեղ։ То есть մեկ դու ասում ես, որ Ղարաբաղի հարցը թոք է, եւ դրանից պետք է ազատվել, որ ձեռք բերել անկախություն, եսիմ ինչ։ Մյուս կողմից ասում ես, որ ռուսներն են հանձնել Արցախը։ Внимание, вопрос։ Նիկոլ Փաշինյան։ Հիմա ռուսները
հանձնել են Արցախը, ըստ քեզ, թե թոք էին ուզում պահել Արցախը մեր վզին։ Եթե հանձնել են Արցախը, իսկ Արցախը թոք էր, իսկ թոքը վատ բան է, то есть ռուսները ազատագրիչներ են։ Ես ճիշտ եմ հասկանում քո լոգիկան, եթե вообще թե լոգիկա կա, թե ուրիշ ձև կարելի այս լեգոն շարել։ Եթե ռուսները չեն հանձնել Արցախը եւ Արցախը թոք էր ըստ քեզ, ապա ինչու ես դու ասում, որ ռուսները հանձնել են Արցախը, ուզում ես պրոռուսական քաղաքականություն վարեցնի։ Ես չեմ հասկանում։ Կբացատրես, չէ՞։ Կամ դու, կամ ռուսները իրոք այդպես չեն ջոգում պատմության ու աշխարհում իրանց դերը, то թոք են բռնում, то հանձնում են մեզ ազատագրում են այդ Արցախից, կամ կներես Նիկոլ, զուտ տեսական հարցադրումը, կարող է դու նորից ստում ես։ Գնացինք դալշը։ Այդ որ ասում է, то դու ինքն չգիտի ինչ ասում, չէ՞, то ռուսներն են հանձնել Արցախը, то նախկինները 96 թվին, то նախկինները Ստամբուլի 99 թվի դեկլարացիայով, то ես իմ ինչ, то պարզվում է ռուսները, այդ լավ, դնում եմ մի կողմ։ Նիկոլ Փաշինյան, քեզ շատ սիրող, երկրպագող, շոշափող, համակրող մարդու ցիտատ եմ բերում 2023 թվական հունիսի 14 Ժոզեփ Բորել կներեք Նիկոլ Փաշինյանը Հայաստանի առաջին ղեկավարն է, ով հայտարարել է, որ Արցախը Ադրբեջանի կազմում է, Ժոզեփ Բորել։ Հիմա չեմ ջոգում։ Տոլի Բորելը քեզ լավություն էր ուզում աներ, Տոլի Բորելը իրավրից էր ուզում մաքրեր չեպեն, որովհետև ցույց տվեցի 2 տարի առաջ ուրիշ բաներ ասում, որ Արցախի հարցը луծված չի։ То դու տվեցիր Արցախը Ադրբեջանին Պրագայում եւ Բորելը ստիպված ասա հայտարարում։ Տոլի ես тебя разводят как дурачка на будущее, չգիտեմ, բայց Ժոզեփ Բորելը էս հայտարարել է 23 թվական հունիսի 14 Մի հատ внимание вопрос Նիկոլ Փաշինյան Էս Բորելն է խափում թե կներես զուտ տեսական հարց եմ տալիս զուտ պետք է ասեմ էլի թե դու ես խափում հերթական անգամ Հերոստադիտողը կամ մեծ դիտողը թող գրի տակը Բորելն է սուտասան թե Նիկոլը Շոլցներ սուտասան թե Նիկոլը Եվրամիություններ սուտասան թե Նիկոլը Պուտինը Բայդենը այն ժամանակ եւ ով էր այդ ժամանակ հա Մակրոնը միասին վերցրած սուտասան են առանձին վերցրած սուտասաներ են թե Նիկոլը բաց է մեր քվեարկությունը խնդրեմ այսինքն նույնիսկ 44 օրյայից հետո Արցախը պահելու տարբերակ կար եւ դու ես դրանից հրաժարվել եւ Բորելը դրա վկայությունն է տալիս Նրանք այսօր ստում էին նաև բոլորը միասին Նիկոլեի մասնավորի, որ հանրաքվեն պետք է իրականացվեր Ադրբեջանի ողջ տարածքով եւ տ.տ. եւ տ.տ. Սուտ, այսինքն ասում է Ադրբեջանի տարածքում պետք է լիներ այդ հանրաքվեն, Լեռնային Ղարաբաղում չպետք է լիներ, որովհետեւ Ադրբեջանը տենց էր մեկնաբանում։ То есть ջանդամոս Նիկոլի ոնց էր մեկնաբանում Ֆրանսիան, ոնց էր մեկնաբանում Ռուսաստանը, ոնց էր մեկնաբանում ԱՄՆ-ն, ոնց էր մեկնաբանում Հայաստանը։ Այդ սա մի կողմ, իսկ այդ համանախագները շատ པարզ էին մեկնաբանում եւ ըստ գրած է։ Մենակ Ալիևի մեկնաբանությունը Նիկոլի վրա թողեց խորը ճակատագրական կոմպլեքսային ազդեցություն եւ նա գիշերները վեր էր թռնում հիշելով երազում տեսնելով Ալիևի դեմքը ջղային որը մեկնաբանում էր թե հանրաքվեն որտե պետք է անցկացվի ասենց վեր էր թռնում ասում էր մամ փրկեք ինձ չէ Նիկոլ Փաշինյան դու շատ լավ գիտես որ կներես տեսականորեն եմ ասում բայց կարող է նորից խափում ես Նիկոլ որովհետեւ Երբ որ դու գիշերը այդ մղձավանջի մեջ արթնանում էր եւ գոռում էր Պուտին, փրկիր ինձ, այդ թվականներին մի մոմենտ։ Այդտեղ շատ པարզ բան կար, եւ Պուտինը, եւ Մեդվեդևը, եւ Օբաման, եւ Բայդենը, եւ Սարկոզին,
եւ Հոլանդը, եւ Մակրոնը, այդ բոլոր այդ տարիների համանախագահ երկրների նախագահար երկրներին եմ թվարկում։ Շատ լավ գիտեին եւ այստեղ գրած էր, որ կներես, հեսա քեզ ցիտեմ, հարգելի հանդիսատես։ Всенародное голосование, выражающее свободное волеизъявление населения Нагорного Карабаха и имеющее юридически обязательный характер. Всенародное голосование նշանակում է Լեռնային Ղարաբաղի բնակչությունն է, ժողովուրդն է քննարկում։ Լավ, դիցուկ դու դրա այդ համաձայն չես, Ալիևի մեկնաբանությունն ես ընդունում։ Okay, բայց այստեղ Նիկոլ, տես ինչ է գրած, ընդգծված է, Население Նագորնովը Ղարաբաղը, գրած է, որ այդ հանրաքվեն պետք է արտահայտեր Լեռնային Ղարաբաղի բնակչության կամքը, ոչ թե Ադրբեջանի բնակչության կամքը, նորից եմ կրկնում, Население Նագորնովը Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղի բնակչության կամքը պետք է արտահայտեր, հակառակ դեպքում կգրվեր Население Ադրբեջանը պետք է արտահայտի, բայց չէ, գիտես, բոլոր համանախագահ երկրները եւ Հայաստանը մշտապես դա սա ճիշտ է կարդացել։ Դու, քանի որ բանակցությունների մասին Ալիևից ես գերադասել իմանալ, Ալիևի հետ ես խորհրդակցել, իր ասածներն ես ընդունել որպես հասնավանի, դու ասում ես Ադրբեջանը այդպես չէր մեկնաբանում, վсё, ուրեմն քո համար անձնական տրագեդիա։ Գիշերները շարունակի մղձավանջի մեջ քրտնած արտանալ եւ գոռալ Վլադիմիր Վլադիմիրիչ։ Пошли дальше. Այս տեսակ 19 թվի թուղթն է, կստати, ասի մոռացա ձեզ ասեմ։ Այս թուղթը էլի 19-ում է գրած Население Нагорного Карабаха, не население Азербайджана, не население Марса, Венеры, Плутона, не биосфера Земли, գրած է Население Нагорного Карабаха։ Ավելին նույն բանը գրած է այդ տարվա եռանախագահների թղթում գրած է, որ определение окончательного статуса Нагорного Карабаха путем проведения под эгидой ООН или ОБСЕ всенародного голосования, выражающего свободное волеизъявление населения НК Нагорного Карабаха и имеющего юридически обязательный характер в соответствии с нормами и принципами международного права и далее по тексту. То есть աստեղելա գրած, որ այդ ռեֆերենդումը հանրաքվեն волеизъявление պետք է արտահայտել Լեռնային Ղարաբաղի բնակչության կամքը։ Հետևաբար չի կարա Չարբախի հանրաքվեն արտահայտի Արեշի կամքը։ Չարբախի հանրաքվեն արտահայտում է Չարբախի կամքը, կարծիքը, Արեշի հանրաքվեն, Արեշի կարծիքը, Երևանի հանրաքվեն, Երևանի կարծիքը, Население Нагорного Карабахայի կարծիքը պետք է արտահայտվեր այս հանրաքվեն։ Թե Ալիևը ինչ կրուտիկներ էր մտածում, ինչ էր ուզում աներ, համենայն դեպս ոչ ռուսները, ոչ ֆրանսիացիները, ոչ ամերիկացիք, ոչ էլ բնականաբար Հայաստանը ներկայացնող Սերժ Սարգսյանը եւ մյուս բանացողները այդպես չէին մտածում։ Եվ այդպես չէին մեկնաբանում, որովհետեւ դա այդպես չէր։ Ահա, կներեք տեխնիկական խնդիրների համար։ Հարգելի, շատ հարգելի հայրենակիցներ, ով որ հոգնել է կարող է գնա սուրճ, թե վերցնի, ինչպես ասում են հայտնի բլոգերները եւ վերադառնա։ Пошли дальше։ Այս նույն բանը, որ Լեռնային Ղարաբաղի բնակչության հանրաքվեն պետք է կարծիքը հանրաքվեն պետք է արտահայտել ոչ թե Ադրբեջանի, դες նիկոլական ամենադիշովի ապուշ կրուտիկներից մեկը գրած է նաև այս ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևում 16 թվականին, որը 19-ի փաթեթում իրան տրվել է, Նիկոլոսը ուներ, միջև այն բանից չարեց։
Ստեղ էլ 10-րդ կետով իմ երեկվա լայվում ասեցի, նույն բանն է գրած։ Определение окончательного статуса Нагорного Карабаха путем проведения под эгидой ООН или ОБСЕ всенародного голосования, выражающего свободное волеизъявление населения Нагорного Карабаха. Исходя из того, что международное сообщество признает любой результат такого голосования. Повторяю, исходя из того, что международное сообщество признает любой результат подобного голосования. Проект резолюции Совбез ООН от 2016 года, пункт 10. Այս թուղթը կա եւ 19 թվականի քարտեզում, որը դու դիտավորյալ մերժեցիր, եւ կա 16 թվականի քարտեզում, ինչպես ցույց տվեցի, դա Սերժ Սարգսյանի եւ հայկական դիվանագիտության ջանքերի արդյունք է։ Пошли дальше. Ну, ամենախնդալուն գիտեք որն է, նաև շատ խնդալն որն է, զավեշտա լացելու է այս ախշորդ ջան։ Լացելու է, որովհետև այս ամեն ինչը ինչ որ տեսնում ես այս հրապարակված փաստաթղթերով, թե մենք ինչ ենք կորցրել, ինչեր ենք կորցրել, ում պատճառով ենք կորցրել, ինչու այդ մարդը միջև հիմա պատժված չի, եւ այլն, եւ ոնց է ինքը փորձում է ստացնել այս շի տեղ դնելով։ Սա, չգիտեմ, գժվելիք պարզապես։ Եմ որ ասում է թոքեր է Արցախի հարցը բան։ Ես առաջարկ ունեմ, լավա պրծանքս, այդ այն ողջ իմաստը իրա։ Ես առաջարկ ունեմ բոլոր այն մարդկանց, նեղանակ չնեղանակ, ովքեր վստահում են Նիկոլին, եւ այդ ասացին, ովքեր նիկոլական են, առաջարկում եմ անել հետեւյալը։ Հարգելի հայրենակիցներ ջան, եթե դուք հավատում եք Նիկոլի այդ բանաձևին, որ ձեր հայրենիքի մի մասը բեռ է եւ այդ բեռից պետք է ազատվել, անկախ գնից, հազարավոր զոհերով, այդ սաղ դնում եմ Նիկոլ։ Առաջարկում եմ հետեւյալը։ Ձեր բնակարաններից վաղնևետ, բոլորը, ձեր տներից, հողամասի բնակարաններից, վաղնևետ, բոլորդ վազում եք, բոլորդ, գնում եք նոտարի մոտ եւ ասում եք, որ այս բնակարանս մեծ է, այս սենյակը բեռ է իմ համար, ավելորդ տաք հասնում եմ ձմեռա, ավելորդ ջուր է ծախսվում ամառը, ավելորդ լույս եմ վառում, ավելորդ գույքահարկ եմ մուծում, ավելորդ պեկն է գալի, ավելորդ էս, ավելորդ այն, ես իմ բնակարանի այսինչ կտորը, տեսեք, Հայաստանը, մեծ Հայաստանը, Հայաստանի Հանրապետություն պլյուս Արցախը 42,000 էր, այսինքն 12,000-ից ավել կորցրել ենք, այդ անում է մոտավորապես 30%, 30%-ը խնդրում եմ, պահանջում եմ բոլոր նիկոլականներից, որոնք համաձայն էին, որ հայրենիքի այդ 30%-ը բեռ էր իրանց վրա, անպայման, վաղը վազել նոտար, եւ այդ 30%-ը, այդ իրանց բնակարանի հողի, գարաժի, ամեն ինչի, ձեր ունեցվածքի 30%-ը վաղնևետ կտակեք, նվիրեք ձեր հարևաններին, վերևի հարևանին, տակի, ներքևի, կողքի, без разницы։ Բոլոր են նիկոլականները, որոնք կիսում են այս կարծիքը, որ հայրենիքի այդ 12,000 քառակուսի կիլոմետրը, իհարկե Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորումից հետո, եթե ամեն ինչ նորմալ գնար եւ այդ շրջանների եւ ստատուսի միջև այդ խնդիրները լուծվեր 12,000 չէր մնալու արզը։ Այս պայդրությամբ եմ ասում։ Ձեր բնակարանների 30%-ը հարգելի հայրենակիցներ, որոնք հավատում են եւ երկրպագում են Նիկոլին եւ այս թեզին, հանձնում եք, թշնամուն չեմ ասում, չեմ ասում զոհ տվեք ձեր Աստված կարող բայ, զոհ տվեք ձեր երեխեքին, չէ, առանց ավելորդ արյան, առանց ավելորդ կաթիլի, առանց որևէ բանի զոհերի, որ նույն վիճակը լինի, բայց առանց զոհերի, էլի, հա, կլինի տենց անենք, նույն վիճակը առանց զոհերի, ձեր ունեցվածքի 30%-ը բաղը հանձնում եք ձեր հարևաններին, տեսնեմ քանիսդ կանեք, ձերն է սեփականն է, ձեր քրտինքով առած, չեմ կասկածում, շարանգել եք հիշողությունը, պապուս, տատուց, կնոջ բանը, պրիդաննի է, եսին, ձերն է, կյանքում չեք անի, հարգելի հայրենակից նիկոլականներ, կյանքում ձեր նաղդի ունեցածի 30%-ը
չեք տա դաժե ձեր հարևանին, էլ չասեմ ձեր թշնամուն, պրոստը տակ չեք տա, ուր մնաց կռվով, դավով, Աստված կարոտպայի տարանքում մարդ տպվի, դանակարվի եւ այլն, չեք անի, չէ, իսկ այս ձերը չէր, այս հայրենիքի այն հատվածը, որը Նիկոլ այսօր ու այս 5 տարի է հիմնավորում, որ բեռ էր, թոք էր, այդ ձերը չի, այդտեղ հայեր չէ, այդ իրանցն է նաև, հա, այդ իմ Արցախցի հայրենակիցներինն է, բայց նաև ձերն էր, չէ, ձեր հայրենիքն էր դա, դուք ձեր գարաժից այդ 30%-ը չեք նվիրի խալխին, հարևանին, են էլ պրոստը տակ, հարգելի նիկոլականներ, առաջինը ով վաղը փաստաթղթերով լինելով նիկոլական ես կարծիքի կարողը, կապացուցի ինձ, որ ինքը այդ Նիկոլի խաթր այդ 30% իր բնակարանի տվել է հարևանին, կստանա ինձանից մի հատ մեծ շիշ կոնյակ, այդպես ասեմ։ Մյուս զավեշտը, ասում է, այսքանից հետո ինչ բանավիճ եմ ասում նախկին նախագահների, արա քիչ է սուտ ասանա, ստախոս է, կլինիկական ստախոս է, մի հատ էլ պլագիատչիկ է, Նիկոլ պլագիատչիկ, դու չես ամաչում, պլե չես անում, ընդամենը 3 իմ կողմից հարած ֆրազը, որ այդքանից հետո Նիկոլ, մոռացի բանավեճի մասին, երեկվա վիդեոս հաստատ քեզ զեկուցել են, դու նայել ես ձեր թիմով, մտածել եք ոնց պատասխանեք, այսօր առօրյա իմ անունն եք հոլովել, կամ եթե անունս էլ չեք հոլովել, իմ ասածներին եք անդրադարձել երեկվա, որ դու պլե չես անում, իմ երեկվա ասածը քեզ, դա տիպը դու ես դա ասում, դու գրագող ես դու, և հայրենիքի գող ես, ինչպես կասեր Էդգար Ղազարյանը, և գրագող ես, պլագիատչիկ, ես եմ քեզ ասել, որ մոռացի վաբշե այդ բանավեճի մասին, քեզ զգուշացվել է, թղթերը հրապարակվեն, բանավեճի թեման հոդս է ցնդում, միակ մարդը, որ կուզենա քո այդ բանավեճի, ես եմ, ասել եմ խի, դատական բժիշկ եմ, դրա համար։ Այսինքն պլագիատով էլ ես զբաղվում, էլի, կներեք ժողովուրդ ջան։ Եկանք եզրափակիչ հատվածին։ Խիա այս հարցը կարևոր։ Հայաստանի քաղաքական կյանքում ես տեսա կարծիքներ հասարակական, հանրային, սկսնակ քաղաքական գործիչների կողմից, որ այս ինչ թեմա է, որ այս թեման ոչ կարևոր չի, այս ներկա նախկինների հարցն է, այս դիսկուրսը իրանց է մենակ օգտակար։ Շուրջան, դուք լուրջ եք ասում, այն մարդիկ, ովքեր մտածում են, որ սա միայն Նիկոլին և 3 նախկին նախագահներին է վերաբերում այս թեման, դուք լուրջ եք ասում, որ դա նախկին ներկաների հարցը, հա, դա ձեր հարցը չի, դա մեր հայրենիքի հարցը չի, դա ձեր քաղաքական ծրագրերի հարցը չի, դա մեր երեխեքի հարցը չի, դա երկրում տեղի ունեցած խայտառակ դավաճանական արարքների պատժելու հարցը չի, դա անարդարությունը վերացնելու, արդարությունը վերականգնելու, ճշմարտությունը բացահայտելու հարցը չի, բա դուք հանրային գործիչներ եք, իրավունքների պաշտպաններ եք, բա այսքան աղաղակող, խայտառակ վիճակի բաներ է տեղի ունեցել մեր երկրի հետ, ոչ թե երկրում է, երկրի հետ, ու ձեր վեճը չի, հա, դուք դա համարում եք ձեր քաղաքական, հանրային, հասարակական օրակարգից դուրս, եթե դուք իրոք այդպես եք մտածում, դուք ինֆանտիլ եք ժողովուրդ, իսկ եթե դուք այդպես ասում եք, որովհետև այս թեմայի մեջ ձեր տեղը չեք գտնում PR-ի տեսակետից, դժվար չի ձեր տեղը գտնելը, պետք չի լինել Նիկոլ, Սերժ, Ռոբերտ կամ Լևոն, որպեսզի այս դրամայի մասնակիցը լինել, ես այդ 4-ից ոչ մեկն եմ, հա, 3-ից տեղակալն եմ, 3-րդ նախագահից տեղակալն եմ կներեք, բայց ես այդ 4-ից ոչ մեկն եմ, լիքը մարդ, այդ կապն էլ չունի, այդ 4-ից որևէ մեկի հետ, այդ կապը ստեղ է, այդ ձեր հարցն է, այդ հարցը ներկայի և նախկինների և ներկաների հարցը չի, այդ հարցը անցյալի հարցը չի, այն ինչ որ կատարվել է մեր երկրի հետ, այդ թվում այս
թղթերի մի մասն եմ ցույց տալիս, թղթերում արձանագրված, հաստատ ձեր խելքի բանն է, կարաք կարդաք հասկանաք, դաժե եթե 4-ից մեկը չեք։ Ավելին, դաժե եթե 4-ի թիմերից եւ ոչ մեկին չեք պատկանում։ Սա լյուբոյ քաղաքացու հարց է, ոչ դիվանագետների միայն, ոչ քաղաքագետների, ոչ եսին գեոպոլիտիկների, ոչ այդ 4 նախկին եւ ներկա ղեկավարների թեմերի, չէ, դա լյուբոյի, դա բոլորի հարցն է։ Տվես թղթերի մեջ է ճշմարտությունը, թե ինչ եղավ մեզ հետ, խի եղավ մեզ հետ, ով է մեղավոր եւ ինչ է պետք անել ապագայում, որպեսզի նման բաներ տեղի չունենան։ Սա անցյալի կռիվ չի, սա ապագայի համար կռիվ է, ապագայի համար կռիվ է։ Եվ նորից կրկնեմ, եթե դուք դա չեք հասկանում, քաղաքականությունը, չնայած Նիկոլը որ քաղաքականության մեջ, այլ ոչ մեկին չեմ կարող ֆռամասեմ քաղաքականությունը տեղը չի, որտեղ սենց ոնց որ դժոխքի դռները բացված է այս քաղաքականության, ով կա լցվել է մեջը, կամ լցվում է։ Լցվեք, լավ եղեք, հաջողության հասեք, եթե մաքուր եք այստեղ։ Եթե դաժե ստեղները չի երիքում, բայց ստեղ մաքուր եք, հաջողության հասեք։ Իսկ եթե չեք գիտակցում իմ նախորդ ասածը, ուրեմն ինֆանտիլ եք, ժողովուրդ։ Իսկ եթե գիտակցում եք պարզապես շահի տեսակետից դա չեք ասում, ուրեմն սահմանագծին մոտ, բարոյականության սահմանագծին մոտ ռացիոնալ եք, ռացիոնալ եք, գտեք ձեզ այս ամեն ինչի մեջ, որտեղ սա ձերն էլ է, իրականում սա ձերն էլ է, սա բոլորինն է, այս թղթերը, այս ճշմարտությունը, այս պատերազմը, այս բանակցությունները, այս կորցրած հայրենիքը, այս հայրենիքի ապագան, սա ձերն էլ է, թե ձերը մենակ են վարչապետի աթոռն է, որ ուզում եք զբաղեցնեք, թե պատավատներն է, որ ուզում եք նստեք, գործողումներն է, որ ուզում եք գնաք, չէ, տղերք, այս դարդն էլ է ձեր, իսկ սա դարդ է, սա ողբերգության պատմություն է, ազգային ողբերգության պատմություն, և դուք այդ պատմության մասն եք, փախնեք դրանից, թե չփախնեք, քաղաքացիները կարող են խուսափել չտենալու տալ, մարդիկ, ովքեր ուզում են քաղաքականության մեջ լինել, առավել ևս հավակնություններ ունեն, միայն ողջունում եմ, եթե ստեղ մաքուր եք, խնդիր չեմ տեսնում, բայց նման բաներ մի արեք, սա ձերն էլ է, սա նախկին ներկայի բանավեճը չի, որ ձեզնից ձեն է գողանում, դուք հայրենիքը ձենով եք չափում, ժողովուրդը ձեր համար ընտրազանգված է, տոկոս եք հաշվում, ստե կարող է տոկոս չլինի ես իմ վիդեոների, ես իմ բորբոքման, ես իմ ճշմարտությունների մեջ, ես թքած ունեմ տոկոսի վրա, ոչ թե կարիքը չունեմ ձեր համակրանքի, ես ձեր համակրանքի ու սրտի կարիք ունեմ, կրկնեմ, ես ձեր ձենի կարիքը չունեմ, իսկ ձեն որսացողներին, որոնց թվում է, որ իրանք ես դրամա, ես տրագեդիայի մեջ չկան, և իրենց սրտով չի, որ սենց դիսկուրս կա, իրանք նպաստում են Նիկոլի օրակարգին, ասեմ խի, չնեղանակ, այո, գիտակցված, թե հուսով եմ չգիտակցված, Նիկոլն ա ուզում ես թեման, մաշացնի, սպարի, քամի, պրծնի, այս թեման, բանակցուներ, Արցախ, պատերազմ, այս թեման, այս սովը կագեբե ջուջուկ ճանջուղարկ, այս թեման, միակ թեման է ժողովուրդ, այս թեման, Արցախ, բանակցուներ, պատերազմ, միակ թեման է, որտեղ Նիկոլը տոտալ խոցելի է, տոտալ բռնվող է, տոտալ կրված է, լուբոյ մնացած հարցում խոսքս նաև այն ուժերին եմ ուղում, որոնք արդեն ընտրությունների են պատրաստում իրենց մտքում, այդ թվում նորահայտ կամ նոր հայտ տված մարդկանց։ Սոցիալական բլոկում Նիկոլը կրելու է, բյուջեն իր ձեռնապոպուլիզմի արքան է ինքը, իրավական համակարգում կրելու է, որովհետև խոդի ատավե վարչական սաղլծակները որոշ իրավապաշտպաններ, նախկինում իրավապաշտպաններ, անգամ Քաղբանտարկյանների թեմայի մասին չեն խոսում, այն համառությամբ և հետաքրքրությամբ, որ խոսում են նախկին նախագահների մասին։ Ինքը այս թեմաների մեջ, մնացած նախընտրական թեմաների մեջ, փողը իրատակա, լծակները իրատակա։ Միակ բլոկը, որտեղ Նիկոլը խոցելի է, որտեղ Նիկոլը տոտալ մեղավոր է, այս Արցախի բանակցություններն է, պատերազմը, զոհերը, կորուստները, սաղ, մնացած բոլոր տեղերում ինքը ընդդիմությանը ծալածա ունենալու։ Այս միակ տեղն է, որտեղ իր մեղքը 100%-անոց է,
Եվ 100%-ով ապացուցելի է, եւ 100%-ով պատժի ենթակա պատմության Աստծո եւ օրենքների։ Եվ այն մարդիկ, ովքեր սա չեն հասկանում, որոնց թվում է, որ հեսա պուպուշ ընտրա շավենալու I am your baby tonight վիճակով, ինստա TikTok բան, դա չի աշխատելու։ Դա լավ է, դա պետք է արվի, դա ես էլ կմտնեմ TikTok, դա չի ասածս։ Ասածս այն է, որ այս թեման Նիկոլը ուզում է շուտ մաշսնի, սպառի, խոսա, հոգնեցնի բոլորիս, որ ընտրարշավին եթե հասնեք, այս թեման էլ ոչ մեկին հետաքրքիր չլինի, դե այս թեմայի մեջ ինքը կրված է։ Ու մտնի իր պոպուլիզմը, ռեպրեսիաները, սոցիալական խոստումները, ասֆալտը, թքած կպցրած շենքերը եւ այլն։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի շահագրգռվածությունը մաշեցնել, տաշել, զերոյացնել այս թեման, հատկապես միջև ընտրարշավ։ Այնքան խոսալ, որ հոգնենք պատասխանելուց, որտեղ այդ դեպքում սա իր Աքիլեսյան գարշապարն է։ Այն ով չի հիշում հունական լեգենդա, հիշեցնեմ այսօր միտեղ հիշեցրել է։ Այն Աքիլեսը, որ ծնվել է, աստվածներ իրան շատ էին սիրում, կիսա աստված էր ինքը։ Սենց բարձրել է մեր կրունկից, մցրել է մի հատ կախարդական ջրի մեջ, գետի մեջ, սենց թափատավ է, որ դա ջուրը կպել է, այդ մարդը դարել է անխոցելի։ Մենակ կրունկից, որ մերը բռնել է, ջուր չի կպել այդտեղ։ Եվ Աքիլեսը սաղ ջանդակով անխոցելի էր, բացի այդ կրունկի այդ տակի բանից, որտեղից մերը բռնել է, երբ որ կողում էր ջրի մեջ։ Ու տեղից էլ Աքիլեսը մեռավ։ Հիմա Նիկոլ Փաշինյանի Աքիլեսյան գարշապարը այդ Ղարաբաղի հարցն է, այս բանակցությունն է, այս պատերազմն է։ Ուրիշ մնացած հարցերում ինքը անգերազանցելի է, որպես PR-շիկ, որպես պոպուլիստ, որպես անպատասխան հույսի վաճառական, այսօր խաղաղություն ավար, ճիշտ խաղաղություն արա։ Այս թղթերով պատերազմ բերած մարդը ունի այդքան լկտիություն, եւ պետք է անտալ արժանին մատուցել դերասանական պրիմիտիվ ամպլուայի մեջ, բայց բարձր կատարողական, որ այս ամեն ինչի տակ հələ մեզ դե ժողովուրդ ջան խաղաղություն է մատուցում, ասմանտրությունները խաղաղությանը պատերազմի անատոմիան հրապարակել է 19 թվականի փաստաթուղթը վրեն պատերազմի խոստովանություն հրապարակած մարդը այսօր պատերազմի թեմայի մեջ մեղադրվելու փոխարեն խոսում է խաղաղության մասին։ Մի խոսքով, հարգելի ընդդիմադիր գործընկերներ բոլոր դաշտերից, չթողեք այս թեման Նիկոլը մոռանա, մարսի, անցնի գնա, մի հոգնեք հատկապես այս թեմայով նրան հակադարձելուց ամեն մի ստի, անգամ կրկնվող ստի, էլ չեմ ասում նոր ստերի պարագայում, սա բոլորիդ հարցն է, սա ներկա նախկինների հարցը չի, սա Սերժի Ռոբերտի Լևոնի և Նիկոլի հարցը չի, սա Լյուբոյի հարցն է, որովհետև նորից կրկնեմ, սա Հայաստանի հետ պատահած ողբերգության պատմությունն է, պատերազմի անատոմիա, և սա բոլորիդ է վերաբերվելու, եթե ձեզ թվում է, որ սպիտակ օձիքներով կարող եք գալ հավաքնել նստել աթոռներին, չունենալով առնվազն սիրտ, էլ չասեմ բան, չեք կարող։ Ինչևէ, շնորհակալություն ուշադրության համար, մի քիչ երկար խոսեցինք, սիրելի ժողովուրդ, հնարավորինս բարի գիշեր։